երեք կեսգիշերին նախաձեռնող քարանի գրասենյակից Ալեք Մանուկյան ինտրոքին հասցեից, դա ռադիոտան շենք է, նախաձեռնող քարանի քարտուղարության համակարգող Ժիրայ Սեֆիլյանը իր անձնական օգտագործման մեքենայով տուն ուղևորվելիս Զեյթուն թաղամաս ենթարկվել է հետապնդման մեքենայով, ես իր հետ եմ մեքենայով, արտակագույն BMW Magnishi ավտոմեքենա էր, հաջողվել է մեզ ֆիքսել համարի պետամարիշի առաջին մասը 24MU, և մոտ կես ժամ տևել է հետապնդումը Զեյթունի թաղամասի փողոցներով, մինչև որ մեզ հաջողվեց կորցնել իրենց հետքը և այլևս նրանք մեր հետքը չգտնելով հեռացան։ Երբ մենք մոտեցանք Ժիրայ Սեֆիլյանի տան շենքի բակի հակառակ կողմից, որպեսզի նա մեքենան կարողանացնի, ու նկատեցինք, որ մեքենան, միշտ ավելի շուտ էին նկատել երկրորդ մեքենան դեպքում, նաև նկատեցինք, որ ավտոտնակների մոտ երկու հոգի կանգնած են, և երբ հետ գնացինք մեքենայով, նրանք արագահայտելով անցան շենքը բակի կողմից, և այդպես մենք մի քանի անգամ մեքենայով տարբեր տեղեր մտնելով լրիվ համոզվեցինք, որ հետապնդում է, դրանց հետո կորցեցինք իրենց, և նոր բավական ժամանակ անց Սեֆիլյանը տուն վարձած է։ Դրանից առաջ օրվա ընթացքում ժամը 16-ի սահմաններում Կասկածյուկայի մոտ տեղի ունեցած ակցիայի ժամանակ Ռուբո անունով ներկայացած մի ազնվորություն մոտեցել է պարոն Սեֆիլյանին և փորձել առանձնազրույցի հրավիրել, պարոն Սեֆիլյանը մերժել է և նա հեռացել է։ Այդ մարդը իջել է Սամվել Ալեքսանյանի հետ մի մեքենայում, նույն մեքենայում է նստած երդել և իջել է Սամվել Ալեքսանյանի մոտից ու մոտեցել է Ժիրայ Սեֆիլյանին։ Ես ուզում եմ նաև ախորհրդանի քարտուղարությանից հավաստիացնել մեր ժողովրդին, որ մենք քնականաբար շարունակելու ենք մեր գործը և մենք համոզմունք ենք հայտնում, որ մեր ժողովուրդը այլևս լինելու է մեր իր երկրի տերը և իր կամքն է պարտադրելու, ինչպես ապազգային վարչախմբին, այնպես էլ նրա հովանավորության գործող անձավոր համաճիկներին։ Եվ այդպիսի էժան կարգացումից քնացած մեթոդներով գործելը կլիմանան, որ ոչ մի նշանակություն և ազդեցություն չի կարող ունենալ, ունիսկ կարող եմ ասել, որ ուշակրեն դավեշտաբացին։ Բազմից ես անգամ ենթարկվել են, ես դրա մասին մի տեսակարություններ եղել են, որ հետապնդումներ են արվում, դրանով փորձում են ապահովել, սպառնալ, սակայն ինչպես արդեն հայտարարվեց, դա որևիցե ազդեցություն չի կարող ունենալ մեր որոշումների վրա, և մենք բնականաբար շարունակելու ենք մեր առաջ տանել մեր նպատակներին հասնելու նպատակով արված պայքարը։ Իսկ որ առանձնազրույցի են հրավիրել, ձեզ համար հետաքրքիր չէ, թե իրենց ինչ են ցանկանում, իրենց պահանջվողն է և ինչի համար են հետաքրքրում։ Ուրեմն առանձնազրույցի հրավիրել են, Ժիրայ Սեֆիլյանը ասել է, որ տեղում ինքը կարող է արտահայտել իր, եթե ասելիք ունի, կարող է տեղում արտահայտել, ոչ թե առանձնազրույցի ժամանակ։ Այսինքն շուկայի տարածքում։ Շուկայի տարածքում, որ կանգնած են եղել։ Իրենք առանձին առանձնազրույցի են հրավիրել, հենց այդ պահին։ Ուզում եմ հասկանալ քաղ շուկայի տարածքում, թե հրավիրել են ինչ-որ մի տեղ։ Դե դուրս։ Չէ, ուղղակի ուրեմն չէ, որ մի կողմի վրա գնան, որպեսի մարդիկ չլսեն, թե ինչի մասին են խոսում։ Իրեք չի առաջ ես էլ կանգնեցնել մեքենան, մոտիկան այդ մարկանց և հարցնել, թե արդյոք դուք մեզ հետապնդում եք, թե ոչ։ Կարծում եմ, եթե այդ մարդիկ հետապնդում էին, հանկարծակի կգային ձեր որոշումից։ Նախասեմ, որ մենք մի 5-6 անգամ տարբեր գրեթե ամարտաբնակ գիշերաժամի իմաստով մասին փողոցներ մտնելով հասկացանք, որ մեզ մեքենան հետապնդում է, և մենք փորձում ենք անհատ գնում ենք այդ մեքենայի ուղղությամբ և փորձում ենք մոտենալ և նաև պետ համարին մինչև վերջ ճշտել, բայց նրանք միացնում էին մեքենայի լուսարձակները, թույլ չտալով, որ մենք կարողանանք դե
տեսնել ամբողջական պետամարանի շա եւ խուսափում էին այդ ժամանակ իրենք էին արդեն խուսափում հա եւ մի տեսակ բռնոցն ման մի բան ստացվեց վերջում իրենք ողակի մենք տեսանք որ դիպս երկար շարունակել անիմաստ է եւ ողակի կործեցինք իրենք թե իրենք հետ փորձեցին հա մենք անդադ մոդելում էինք որ փորձենք տեսնել ճշտել եւ այլն եւ այլն իրենք խուսանալում էին այդ ժամանակ Իսկ ինչ վերաբերում է երկխոսությանը, ես ասեմ, որ եղել է առաջարկ տարբեր միջնորդավորված առաջարկներ հանդիպելու, որին մենք առաջարկել ենք այո, պատրաստ ենք Մստեր Սեղանի քաղաքապետարանում որոշակի ուրեմն պայմաններ։ Այսինքն մենք ոչ թե որոշ միջնորդներ։ Չէ, միջնորդները առաջարկել են ում հետ։ Միջնորդները առաջարկել են հանդիպում Սամվել Ալեքսանդրյանի կամ Սապատոյի կողմից, այսպես ասենք, եւ մեր նախաձեռնության կողմից, որին մենք չենք ոչ չենք ասել, մենք ընդամենը առաջարկել ենք, որ դա լինի պատկան մարմինների ներկայությամբ եւ որոշակի հրապարակայնության պայմաններով։